Բարի երեկո։ Պատերազմն իր հետ առաջ բերեց մի շարք դժվարություններ, եւ այդ դժվարությունների միջով անցնում ենք բոլորս։ Պատերազմի տեսանելի եւ անտեսանելի հետևանքների դեմ պայքարում մեծ անելիքներ ունենք ինչպես մենք, այնպես էլ մեր բժիշկները։ Պատերազմի դաշտում ձայները չեն լռում։ Օգտագործվող զենք զինամթերքի անսովոր ու բարձր ձայները տարածվում են խրամատներից մինչև խաղաղ բնակավայրեր։ Ապացուցված է, որ աղմուկը բացասաբար է ազդում ինչպես լսողական, այնպես էլ մյուս օրգան համակարգերի վրա։ Բացի այդ, աղմուկը համարվում է ամենահզոր սթրեսացին գործոններից մեկը։ Սուր վիճակում պետք է շտապ բուժում սկսել։ Ամեն օր մեծ քանակությամբ զինվորներ են հետազոտվում։ Հիմնականում բողոքում են գլխի մեջ այդ աղմուկի առկայությունից։ Ձեր պրոֆեսիոնալ գնահատականով մեծ մասի մոտ կվերականգնվի, հնարավոր կլինի շտկել այս խնդիրը, թե կարծում եմ, որ ոչ։ Կախված այդ ձայնային ալիքի ուժգնությունից, կարող է մի անգամից լսողությունը կորել։ Կիտրոնը շատ լավ իմունոմոդուլյատոր է, այսինքն կարողանում է բավականին հստակ սահմաններում պահել տվյալ մարդու համար ճիշտ իմունային համակարգի աշխատանքը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալների համաձայն աշխարհի բնակչության 5%-ից ավելին, իսկ ավելի կոնկրետ 465 միլիոն մարդ շուրջ աշխարհում ունի ծանրալսություն, եւ ինչն է հետաքրքիր, որ մինչեւ 15 տարեկան երեխաների շուրջ 60%-ի ծանրալսությունը հնարավոր է լինում կանխարգելել։ Մեկ այլ վիճակագրական տվյալի համաձայն, առողջ անձանց հասուն անձանց պոպուլյացիայում շուրջ 1/3-ի մոտ լսողական խնդիրների զարգացման հիմնական պատճառը հենց քրոնիկ կամ կտրուկ եւ ուժեղ աղմուկն է։ Եվ փորձելու ենք այսօր հասկանալ, թե բարձր աղմուկը ինչ հետևանքներ կարող է թողնել մարդու առողջության վրա, տաղավարենք հրավիրում Քիթ Կոկորտ ականջաբան աուդիոլոգ Արմինե Մարտիրոսյանին, համեցեք բժիշկ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Որ դեպքերում է աղմուկը լսողության խանգարումներ առաջացնում։ Բարձր աղմուկը այսօրվա դրությամբ հանդիսանում է օրինակ պատերազմական վիճակում մշտական այդ ուղեկցող գործոնը, եւ այդ պայթյունների հետևանքով աղմուկի առկայությունը եւ բացի այդ ձայնային ալիքը, որ իրենից ճնշում է ներկայացնում, մեծ վնասներ է հասցնում ծառայողներին, զինվորներին, եւ ներկայումս ունենք բազմաթիվ զինվորներ այդ խնդիրներով։ Առաջին խնդիրը, որ հանդիպում է, դա բարոտրավման է, թաղանթի պատրվածքը, այդ բարձր ալիքի ճնշման տակ, երբ որ թաղանթը պատրվում է, որից արդեն հաջորդում է նաեւ նրա բորբոքումը այդ պատերազմական պայմաններում, ինֆեկցիայի թափանցումը, եւ մեծ քանակությամբ զինվորներ դիմում են լսողության կորստի հետ կապված, այսինքն զինվորներ, թե հնարավոր է նաեւ շրջակայքի բնակավայրերում ապրող մարդիկ։ Այո, իհարկե, որտեղ պայթյունը կապ չունի տարածքում, եթե լինում է գտնվող մարդիկ, անպայման տուժում են այդ ձայնային ալիքի ճնշումից։ Եվ երբ որ դինում է բարոտրավմա, այսինքն թաղանթի պատրվածք, բնականաբար լսողությունը դրա հետ կապված նաև իջնում է, բայց վտանգը ներկայացնում է բորբոքումը, երբ որ ինֆեկտվում է միջին ականջը եւ սկսում է բորբոքում, այնուհետեւ շարունակում է թարախային բորբոքում, որը կարող է բարդություններ հանդիսանալ ներգանգային։ Այդ պատճառով այս խնդիրը տվյալ պահին բնական է, որ այդ պայմաններում երբեմն բարձի թող վիճակի են հասնում, դրա համար հիմա հանդիպում ենք թարախակալված արդեն ձևերին, բայց պետք է առաջին օգնությունը ցույց տալ, որպեսզի։ Իսկ առաջին օգնությունը ո՞րն է դեպքում։ Առաջին օգնությունը բնականաբար պատերազմական պայմաններում, թե դեղորայքի այդ պահին մնացած ստերիլ միջոցները կարող են չհանդիպել, բայց ցանկալի է բամբակի միջոցով փակել արտաքին անցուղին, որպեսզի հնարավորինս դրսից ինֆեկցիան չթափանցի ներս։ Եթե այդտեղ կգտնվեն կաթիլներ, ներականջային կաթիլներ, այդ անտիբիոտիկ պարունակող կամ անտիսեպտիկ, կարել պարտադիր պետք է դա օգտագործել, որպեսզի կանխենք, այսինքն պրոֆիլակտիկ նպատակով կանխենք բորբոքման առաջացումը։ Իսկ եթե արդեն թարախակալվել է եւ բարդությունների ենք հանդիպել, անպայման պետք է սկսել բուժում, նայած հիվանդի վիճակից, ամբուլատոր կամ ստացիոնար։ Արդյոք ճիշտ չեք համարվում, որ բացի ինֆեկցիոն երևույթներից, բորբոքային բարդությունների տեսանելիությունից, բոլոր այն զինծառայողները, որոնք այսօր հոսպիտալացվում են,
սկրինինգի նման բոլորին աուդիոմետրիայի ենթարկենք, որովհետև այդ թերապևտիկ պատուհանը շատ կարճ է։ Բնական է, մենք այսօր վերջույթ ենք ամպուտացիա անում, սեպսիսից ենք փրկում, բայց չէ, որ հետո խոսելու ենք վերականգնողական բժշկության մասին և խոսելու ենք այդ մարդու, երիտասարդ մարդու, հատկապես լսողության և կյանքի որակի մասին։ Ներկայումս պատերազմական պայմաններում բազմաթիվ որքանով որ հիվանդներին հետազոտում ենք, շատ հանդիպում է նաև լսողական նյարդային բջիջների վնասումը։ Դա պայմանավորված է լինում այդ ձայնային ալիքի հարվածի հետևանքով, քանի որ այդ բջիջներում առաջանում է արյունազեղում, անոթների վնասում, որից խանգարվում է այդ նյարդային բջիջների սնուցումը, դիստրոֆիկ պրոցեսներ է սկսում, որից վնասվում են բջիջները, որի հետևանքով ի հայտ է գալիս ծանրալսությունը, կախված վնասման աստիճանից, առաջին աստիճանից մինչև 5-րդ, այսինքն խլություն ի հայտ են գալիս։ Եթե այս պահին է դա տեղի ունեցել, դա համարվում է սուր վիճակ։ Եվ ցանկալի է բուժումը սկսել անմիջապես ստացիոնար պայմաններում, ներերակային ձևով ընդունել դեղորայքները, որպեսզի կարողանանք հնարավորինս վերականգնել։ Սակայն ունենում ենք դեպքեր, որ ոչ մի վերականգնողական արդյունք չենք տեսնում այդ թեկուզ այդ սուր վիճակը անմիջապես անցնելու բուժման, դա քանի որ կախված է բջիջների վնասման մակարդակից, աստիճանից, քանակից եւ այլն։ Սակայն բուժումը պետք է անպայման անել, ինչքան էլ նա օգտակար չլինի, միևնույն է, որոշակի առողջական տեսակետից պահպանված բջիջները գոնե կենսունակ կպահպանվեն։ Մինչև 5-րդ աստիճանի, այսինքն այնտեղ խոսքը դնում արդեն խլության մասին, եւ եթե հնարավոր չի լինում որևէ կերպ տարբեր, հա, բուժօգնություն ցուցաբերելու դեպքում վերականգնել, ինչի արվում, այսինքն մարդը այդպես մնում է, թե կարող է վերջինս իր ցանկությամբ օրինակ վիրահատություն ունենալ ներխխունջային պատասխանում եւ այդ լսել գրքի։ Այո, տեսեք հարցը ինչու՞ն է կանում։ Եթե սա լսողական նյարդային բջիջների վնասում է, այսինքն սենսոնևրալ ծանրալսություն է սկսվել, ես նշեցի, որ սուր վիճակում պետք է շտապ բուժում սկսել։ Սակայն այդ պատերազմական պայմաններում հնարավոր է, որ այդ չկարողանան կազմակերպել, այո, բայց դա վտանգ է ներկայացնում արդեն հիվանդի հետ կապված։ Այս պահի դերությամբ հիվանդանոցում շատ կան նման խնդրով զինվորներ։ Այո, ամեն օր մեծ քանակությամբ զինվորներ են հետազոտվում, որոշները այդ բարոտրավմայի հետևանքով, որոշները լսողական նյարդային բջիջների վնասման հետևանքով, որոշ հիվանդների մոտ անմիջապես է սկսում խնդիրը, հենց սուր անմիջապես, որոշների մոտ օրերի ընթացքում սկսում է աստիճանաբար գնալով լսողությունը իջնել, և հիմնականում բողոքում են գլխի մեջ այդ աղմուկի առկայությունից, տինիտուսից։ Իսկ դեր պրոֆեսիոնալ գնահատականով մեծ մասի մոտ կվերականգնվի, հնարավոր կլինի շտկել այս խնդիրը, թե։ Կարծում եմ, որ ոչ, փոխարինվելու է ամբողջը պրոտեզների միջոցով լսողության վերականգնման, քանի որ նախ ժամանակահատվածն են բաց թողնում, այսքան ժամանակ դեռ անմիջապես սկսել բուժում չի հաջողվել։ Եվ բացի այդ, երբ որ սկսվում է արդեն նյարդային բջիջների տինիտուսի առկայությունը, սա գնալով խորացնում է արդեն պրոցեսը, եթե տինիտուսը կա, իսկ տինիտուսը այսօրվա դրությամբ հանդիսանում է ամենադժվար լուծվող հարցը, հիմնականում ոչ դեղորայքային բուժման է ենթարկվում, ոչ մի։ Այսինքն տիպիկ հանրային առողջապահական խնդրի ենք բախվում, երբ որ այդ էտապային հոսպիտալային ռեժիմում, երբ որ մարտի դաշտից առաջին օղակ ծայրամաս, հետո նեղ մասնագիտացված, հետո ընդհանրապես արդեն մայրաքաղաքային բուժում, բայց այդ ժամկետները ամենաշատը 3-5 օր, ընդ որում սուր սկսված և տինիտուսի համար, և սենսոնևրալ ծանրալուսյան, որ համակցվում են հատկապես, ու այստեղ է, որ մենք դրա համար եմ առաջարկում, նաև մեր գործընկերներին առաջարկենք, որ բոլոր բուժ հաստատություններում բուժվող բոլոր զին ծառայողները պլանային կարգով, անկախ նրանից գանգատվում են թե ոչ, անպայման սկրինինգային անցնեն աուդիոմետրիա, տիմպանոմետրիա մի քանի անգամ դինամիկ, որովհետև հետո ապրելու դեպքում նրանց կյանքի որակի անհրաժեշտ։ Տեսեք, այն զինվորները կամ հիվանդները, որոնք գտնվում են հիվանդանոցային պայմաններում, բոլորս գիտենք, որ ծննդատներում նորածինների սկրինինգն է անցկացվում լսողության։ Այդ նույն սարքով հնարավոր է նաև ստուգել բոլորինը։ Այս դեպքում մենք կհայտնաբերենք, հիվանդը ունի խնդիր կամ ոչ,
բայց ինչ տեսակի խնդիր է, դա մեզ հնարավորություն չի տա։ Սակայն այս սկրինգի միջոցով մենք կարող ենք առանձնացնել հիվանդներին ու մոտ որ խնդիր կտեսնենք, այնուհետև նրանց արդեն լայնամասշտաբ հետազոտության ենթարկել, որպեսզի հայտնաբերենք խնդիրը, դիագնոզը հստակ լինի, քանի որ ճիշտ դիագնոզից է բխում հետագա բուժման արդյունքները, արժե գնալ այդ քայլերի, թե ոչ, այո։ Եթե սուր սենսոնևրալ ծանրալուստյունն է, դա ընդհանրապես եւ գրականության մեջ եւ ամբողջ աշխարհով, միջև մեկ ամիսը խորհուրդ են տալիս սկսել բուժումը, որը պետք է լինի արդյունավետ։ Որոշ հիվանդների մոտ իրոք հրաշք է լինում, լավ արդյունքներ են ունենում, բայց որոշների մոտ բնականաբար կարող է եւ տեղից չշարժվել։ Այսինքն հնարավոր է, որ այնպես լինի, հավետիս որ մարդը ունենա որոշակի ինչ-որ խնդիր արդեն լսողության։ Այո, ավելի խորանա։ Ինքը չի մնա եւ միայն սկրինինգային ծրագրի միջոցով դա պաշտարնա։ Այո, այո։ Ամբողջ իմաստը հենց սրա մեջ է, որովհետեւ մենք ունենք համակցված բազմաթիվ տրավմաներ, վնասվածքներ, մարդը մտածում է թարախային ինֆեկցիայի մասին կամ ցանկացած, հա, բազմաթիվ, նույն կարող է ունենալ նաև հոգեբուժական խնդիրներ, կարող է ունենալ նյարդաբանական խնդիրներ ուղեկցող, եւ մինչեւ մենք գույքագրում ենք, այսինքն թիմային աշխատանքի մեջ նյարդաբանի, քիթկոկորտ ականջաբանի այս համատեղ մոտեցումը այս հարցի շուրջ, նույնն էլ տեսողության։ Այսինքն պատահական չէ, որ մենք ասում ենք ցավոք սրտի, պատերազմի հետևանքները դեռ շատ երկար պետք է կարողանանք։ Այո, եւ հավելեմ նաեւ այն, որ եթե խաղաղ պայմաններում ցինիտուսը սովորաբար սկսվում է ինչ որ այլ թեթև մեղմ հրահրող արտաքին գործոնից, այստեղ անկառավարելի եւ անվերահսկելի անսովոր չնախատեսված կազմում արդեն։ Այո։ Իսկ առաջին այդ ռեակցիան ո՞րն է լինում, այսինքն բարձր պայթյունի ձայն, դա ցավով է ուղեկցվում, թե միանգամից աղմուկ է լինում գլխում եւ մարդը այնուհետեւ չի կարողանում այլ տարբերակել ձայները, շոկային այդ առաջին դրսևորումները որքանով են։ Այո, տեսեք, ձայնային ալիքի այդ ճնշման ուժգնությունը տարբեր է լինում։ Ես այդ պատերազմական այդ զենքերի այդքան գաղափար չունեմ, որը ինչ ձայնային ալիք է տալիս, սակայն կախված այդ ձայնային ալիքի ուժգնությունից կարող է միանգամից լսողությունը կորել եւ սկսվել ցինիտուս, կարող է հիվանդը ունենալ թեթև աշճանի ծանրալուստյուն եւ դա ոնց այսպես ասած ռիսկի ֆակտորն է, որը գնալով արդեն խորացնում է մարդու մոտ լսողության իջեցումը։ Դե բարոտրավման նշեցինք, մեծ քանակ է կազմում հիմա բարոտրավման, քանի որ այդ ձայնային ալիքի ճնշման տակ միջին ականջում եւ արտաքին լսողական անցողում ճնշումների տարբերություն է առաջանում, որից թաղանթը պատրվում է։ Թաղանթը պայթում է։ Տեսեք, կա նաեւ քրոնիկ ցինիտուսը, երբ որ մարդը մշտապես իր կյանքի ընթացքում գտնվում է աղմկոտ միջավայրում, դա աստիճանաբար է բերում ցինիտուսի եւ ծանրալուսության զարգացմանը։ Այստեղ ինչպես էլ որ լինի, օրգանիզմը ինքը կարողանում է աստիճանաբար կոմպենսացնել դա, բայց սուր վիճակը դա ցավով ընթանում է, շոկային վիճակ է, որովհետև պատկերացնում եք լսող մարդը մեկ վարկյան հետո սկսում է կորցնել լսողությունը, նա նույնիսկ չի հասկանում ինչ եղավ, ինչա կատարվում, սկսում է արդեն այդ շոկային ստրեսային վիճակը, և ամենաառաջինը ես նորից եմ նշում, առաջին բուժօգնությունը հնարավորինս ապահովել։ Հնարավորինս տեղում արագ, իսկ հնարավոր է նման երևույթ, որ պայթյունի ձայնից հետո մի քանի ժամ, մի քանի վարկյան օրինակ չլսի ձայն եւ այնուհետեւ ինքն իրեն վերականգնում եղել է նման դեպքեր։ Տեսեք, գոյություն ունի այս տեսակետը, բոլորս հաճախում ենք ինչ-որ բարձր երաշտությամբ սրահներ եւ երկար ժամանակ այդ երաշտության աղմուկը անթատ մոծոր մեր գլխի մեջ մենք զգանք։ Պատկերացեք, նույնը լինում է այդտեղ, պայթյունը եղավ, այդ պայթյունի ձայնը երկար ժամանակ կարող է մնալ, որտեվ գերիշխող ձայն է ինքը հանդիսանում։ Այնուհետև երբ որ գնում է արդեն լսողության ադապտացիա, ինքը արդեն իջում է, եթե ոչինչ չի վնասվել։ Եթե չի վնասվել, որը։ Այո, եթե չի վնասվել։ Այո, այսինքն ֆիզիոլոգիական ինչ որտեղ պաշտպանական, ինչ որտեղ ադապտացիա, այո, օրգանիզմն էլ է։ Բայց դրան շատ հաճախ գումարվում է նաև այդ նույն ալիքը խնդիր է առաջացնում, գլխուղեղի ցնցում է առաջացնում տեղում, որին ուղեկցում է հավասարակշռության տարածական ժամանակի կողմնորոշման։ Այս բոլորը համակցված այն ֆիլմերում, որ տեսնում ենք, այս վիճակը անորոշ, որը որ հաջորդի։ Ես իհարկե չեմ կարող հասկանալ, որ դա դժվար է, բայց փորձում եմ ինչ-որ դրական նոտա չհաղորդել մեր զրույցին, բայց փորձեր հասկանալ, որ եթե ժամանակին փաստացի մեր զինվորներին եւ ոչ միայն զինվորներին, ես նաեւ ուզում եի հարցնել, արդյոք խաղաղ բնակչության մեջ կան մարդիկ, ովքեր տուժած են եւ այս պահին գտնվում են հիվանդանոցում կամ փաստացի այդպիսիները, որքանով է հնարավոր իրենց վերադարձնել կյանք, այսինքն որ սա որպես դատավճիր չհնչի այդ մարդկանց հարազատների կամ ծանոթների համար, որ Տեսեք, եթե դա թաղանթին վերաբերվող հարց է, բարոտրավման, եւ ոչ մի բորբոքային հարց չունենք,
բարդություն չենք ունեցել։ Ընդհանրապես թաղանթը պատրվելուց հետո նաև կախված է պատրման չափը, դա տոտալ պերֆորացիա է, թե մասնակի։ Ընդհանրապես օրգանիզմը ինքը բերում և ծայրերը փակում է, վերականգնում է թաղանթը։ Բայց երբեմն դա տեղի չի ունենում, քանի որ ասում եմ, այս ներկապահին մենք ինֆեկցիայի հետ գործում ենք։ Չեմ կարծում, որ ինչ-որ մեկ այդ պահին կարողանա ստերիլ միջավայր ապահովել, հնարավոր չի։ Բնականաբար բորբոքվելու է։ Բորբոքումից հետո պետք է անմիջապես բուժել ականջը։ Եթե բուժենք և քրոնիկ ընթացքի չվերանա, դա անպայման թաղանթը կվերականգնվի։ Հակառակ դեպքում կան միջոցներ, արեստական թաղանթի տեղադրում, միրինգոպլաստիկա, այսինքն վիրատական միջոցով։ Այս հարցը որոշակյորեն լուծել հնարավոր է, ինչպես նաև հետ այս պատերազմական շրջանում։ Սակայն եթե դա նյարդային բջիջի վնասում է, դա ուզում է պատերազմական վիճակ, ուզում է ոչ պատերազմական։ Այո, տեսեք, եթե հիվանդ կամ զինվորը վնասվել է ու անմիջապես տեղափոխվել է ստացիոնար, այդտեղ հարցը հեշտ է լուծելը։ Օտոսկոպիան արվում է, թաղանթները նորմալ են, շատ լավ։ Եթե բողոքում է լսողությունից, դե բնականաբար չեմ կարծում, որ այնտեղի հոսպիտալները ունենան այդ, ինչպես ասում են, օբյեկտիվ լսողության ստուգման մեթոդները, որքանով տեղակին պետք է, որ այո, կենտրոնական հոսպիտալներում հաստատ կան։ Հիմնականում հարկը կա Հայաստան, Երևան։ Այո, հարկը կա Հայաստան, կան Արցախում կենտրոնական հոսպիտալում հաստատ կա։ Եթե հիվանդը գանգատներ չունի ականջներից, լսողությունը նորմալ է, արյունային արտադրություն չկա, ամեն ինչ նորմալ է, շատ լավ, բայց կան հիվանդներ շոկային վիճակում, դա չեն կարող անգիտակցել կամ անգիտակից է եւ այլն, անպայման առաջին հերթին օտոսկոպիա։ Եթե ունենք թաղանթի վնասվածք, ստեղծել ապահովել ստերիլ միջավայր, թե կաթիլների միջոցով, թե ստերիլ մատերիալի, պետք է փանկենք անցուղին, որպեսզի դրսից չթափանցի ինֆեկցիան։ Դա երկրորդ քայլը, եւ երրորդ քայլը, եթե հիվանդը բողոքում է ծանրալսությունից, եւ եթե հնարավորություն կա այդ տեղանելու աուդիոմետրիա, ելնելով եւ տեխնիկական միջոցներից, եւ հիվանդի ընդհանուր վիճակը, եթե դա թույլ է տալիս, կատարել աուդիոմետրիա եւ հայտնաբերում ենք սենսոնևրալ ծանրություն, անմիջապես սկսել բուժումը։ Հետագա ընթացքը արդեն ցույց կտա մեր հաջորդ քայլերի մասին, այո։ Տեսեք, թվում է, թե վիրաբույժները, վնասվածքաբանները ավելի մեծ ծավալով են ընդգրկված, որովհետև նրանք անմիջականորեն վիրատում են վերջույթը, որովայնը, գլուխը եւ այլն, բայց տեսեք, որ քիթ կոկորտ ականջաբանների մեր թեկուս կամավորների բանակը մեծ անելիք ունեն եւ գուցե անգամ այս հաղորդումից հետո հուշում լինի, որ յուրաքանչյուրը իր կամքով գնա եւ ամեն մեկը 10-ից 20 զինծառայողով գոնե զբաղվեն, այդ պատասխանատվությունը վերցնեն, այստեղ որ տեղին կլինի, կարծում եմ, որ եւ դա իրականացվում է եւ ինչու՞ չէ, նաեւ այս հաղորդման նպատակն էլ ազնիվ կերպով մի փոքր հուշում անել, կարծում եմ, որ այդ բոլորը պետք է կատարվի, քանի որ այդ պայթյունները առաջին հերթին լսողության օրգանին կարող ենք ասել, որ ժամանակը լսողություն է, այստեղ շատ ժամանակը ուղեղ է, ժամանակը սիրտ է, այստեղ ժամանակը լսողություն է։ Եվ քանի որ մենք առհասարակ այսօր նաև անդրադառնում ենք ծանրալսությունը, մի փոքր հա շեղվելով ներկայիս պատերազմական իրավիճակից, հենց քիթ կոկորտ ականջաբան այդ բժիշկների գերծանրաբեռնվածության արդյունքում է այսօր, որ նաև կարող ենք ասել, որ ոչակի վիրահատություններ հետաձգվել են, որովհետև խոսելով նույն չորրորդ աստիճանի ծանրալսության մասին, մենք գիտենք, որ մեր հանրապետությունում կային արդեն հաշվառված եւ հերթագրված երեխաներ մոտ 100-ից ավելի, ովքեր սպասում էին իրենց վիրահատությանը եւ փաստացի սկզբում COVID-19-ը, որին մեր երկրում ցավոք սրտի հաջորդեց պատերազմական վիճակը, որին կրկին գումարվեց COVID-ը եւ այդ երեխաները դեռ սպասողական վիճակում են։ Մի երկու խոսքով հուսադրող ինչ որ ակնկալիքներ կան, որ միևնույնն է այդ վիրահատությունները կիրականացվեն, որովհետեւ բոլորի գումարները փաստացի կա, իմպլանտները, բժիշկները միայն մնում է իրականացնել այդ վիրահատությունը։ Ես մեծ հույս ունեմ, որ վիրահատությունները կիրականացնենք մինչև այս տարվա ավարտը, այո, որովհետև հետաձգել հնարավոր չէ, բոլորը գտնվում են տարիքային կրիտիկական վիճակում, սակայն մեր ամերիկյան գործընկերները, որոնք պետք է ժամանեն, նրանց ժամանման հետ է այս բոլոր պահերը առաջացնում խնդիր,
Եվ մենք անթատ իրենց հետ կապի մեջ ենք, այս անգամ ինձ թվում է, որ նոյեմբեր ամսվա մեջ հնարավոր կլինի դա կազմակերպել, եւ մեր բոլոր հերթագրված հիվանդները կվիրահատվեն, կպարգևենք այդ երեխաներին լսողությունը, սակայն ինձ թվում է մեր հաջորդ տարին եւ այլն արդեն կհամալրվեն զինվորներով։ Շնորհակալություն բժիշկ, շնորհակալություն։ Առողջություն մեր զինվորներին եւ առողջություն ու ամենակարևորը համբերություն մեր բժիշկներին, քանի որ իրենք աշխատում են եւ պատերազմում են երկու ճակատում։ Շնորհակալություն։ 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո կարծես թե մեր վերքերը դեռևս չէին սպիացել, երբ վրա հասավ հաջորդող պատերազմը, եւ վերադառնալով այդ տարիներին, շատ ուրախ եմ, որ այս պահին դիտելու ենք տեսանյութ մեր փոքրիկ Թալիշցի Արփիի մասին, ով ձեռք բերեց այն ժամանակ 4-րդ աստիճանի ծանրալսություն ականի պայթյունի հետևանքով։ Իհարկե, հիմա Արփին լսում է աշխարհի բոլոր ձայները եւ շարունակում է աշխատել իր խոսքի վրա։ Դիտենք Արփիի մասին պատմող տեսանյութը, որից հետո կվերադառնանք տաղավար։ Իմ ժիվո եղբա դու խոցացել էր, հաստատ պիգա, թե ոգ միջի տուս, բայց դիդը կգա։ Արտասանելիս հուզմունք թաքցնել Թալիշցի Արփին չի հաջողվում։ Ամենասիրելի բանաստեղծությունը նվիրում է հերոս զինվորներին, հորն ու եղբայրներին, որ այս օրերին կամավոր առաջնագծում են։ Յոթամյա Արփին թշնամու նախաձեռնած թվով երկրորդ պատերազմի ականատեսն է։ Թալիշի ռմբակոծությունները սկսվեց 2016 թվականի ապրիլի 2-ի գիշերը։ Գյուղը խոր քնած էր, չդադարող կրակոցները ստիպեցին Արփիի ընտանիքին տեղափոխվել նկուղ։ Երբ որ տղաս գրկած դուրս էր գալիս, Արփին ականը պայթեց հենց տան դիմաց աստյանների մոտ, ու չվնասվեցին իրան, փառք Աստծո, ոչ Արմանը, ոչ Արփին չվնասվեցին, հետ քաշվեցին դեպի տուն, բայց այդ պայթյունը շատ հզոր էր, շատ անտանելի հզոր էր, որ մենք էինք խլացել։ Նկուղից Ստեփանակերտ, այնուհետև Չարենցավան, տևական ժամանակ Արփին կորցրել էր հանգստությունը, չէր ուտում, չէր քնում ու շատ ագրեսիվ էր։ Այնուհետև Արփին դադարեց նաև խոսելը։ Նույնիսկ ժեստերով չէր խոսում ինքը, բացարձակ չէր լինում Արփի հետ շփվել ոչ մի ձև։ Հետո հասկացանք, որ դե 4-րդ աստիճանի ծանրալսությունն է, որ լսողությունը միանգամից կորցրեց քարոնիայի ժամանակ այդ հաստատ։ Ականի պայթյունը ճակատագրական էր Արփիի համար։ Դժվարին ճանապարհ անցնելուց հետո որոշում կայացվեց կոխլեար իմպլանտացիայի վիրահատություն կատարել։ Վիրահատությունից 2 տարի անց Արփին լսում է աշխարհի բոլոր ձայները, կարդում է, գրում, հաճախում է դպրոց։ Սուրդո մանկավարժների օգնությամբ շարունակում է լրացնել տարիների բացը, որ խոսքը դառնա լիարժեք։ Այսօր խոսքը զարգանալուց հետո այնքան հարցեր է տալ ինքը, այնքան որ հոգնեցնի այնքան խոսը։ Հիմա մենք պիտի իրա լրիվ այդ հարցերին պատասխանենք, լրիվ ասենք, թե ասենց բացատրես, թե չենք, հա, հարցնելու է։ Ձայների հանդեպ գերզգայուն Արփին սեպտեմբերի 27-ին սկսված պատերազմի ձայները չի լսել։ Լսողական սարքը միացված չէր։ Ձայները լսելի դարձան արդեն Հայաստանում։ Հիմա Արփին անհամբեր մի բանի է սպասում՝ խաղաղության։ Դե ինչ, իհարկե, տեսանյութից համոզվեցինք, որ հրաշքներ լինում են, և այս նույն հրաշքը կամենանք մնացած բոլորին, ովքեր պատրաստվում են անցնել այս ճանապարհը։ Ավետի շարունակելով մեր եթերը, անդրադառնալու ենք օրվա մթերքին, որ այսօր կիտրոնն է հագեցած մի շարք վիտամիններով, այսինքն հիմնականում վիտամին C, շատ ակտուալ այս օրերին, պայմանավորված COVID-ի հետ։ Միֆ է, թե իրականություն, որ իսկապես կիտրոնի մեջ շատ-շատ է վիտամին C-ն։ Դե, ինչպես միշտ մնանք օբյեկտիվության շրջանակներում եւ նշենք, որ ցիտրուսային մրգերի մեջ եւ այս բոլոր մթերքների մեջ այն ավելի քիչ է պարունակում, քան նարինջը։ Սա ֆիքս է։ Եվ թեպետ դիրքավորված է ճիշտ հակառակը, ահա թե ինչու։ Թեպետ ավելի թթու է փոխարենը նարինջը։ Դե նույն հաջողությամբ այն իջեցնում է նաև ստամոքսի թթվայնությունը, միշտ թվում է, որ թթուն պետք է հակառակը խորացնի թթվային միջավայրը։ Եթե խորհրդային Հայաստանում կիտրոնը, լիմոնը մեր երկրում համարվում է ինչ-որ տեղ ճոխություն եւ այդ չճարվող հազարման զարմացնելու այդ ցանկում ներառվածներ, այսօր ամեն քայլափոխին կարող ես գտնել ամենատարբեր որակի արտադրության, հա, ամենատարբեր տեղից ներմուծված։ Իհարկե ակտուալությունը այն պահպանում է, շնորհիվ իր յուրահատուկ բաղադրության։
Հյուրատուկ բաղադրության մեջ մասնավորապես նկատի ունենք եթերային յուղերը եւ այո մի շարք վիտամիններ, մասնավորապես B խմբի, C խմբի վիտամինը, այլ վիտամիններ, միկրոտարեր եւ դեռևս վաղուց ու անտիկ ժամանակաշրջաններից է հայտնի, որ կիտրոնը շատ լավ իմունոմոդուլյատոր է, այսինքն կարողանում է բավականին հստակ սահմաններում պահել տվյալ մարդու համար ճիշտ իմունային համակարգի աշխատանքը։ Իսկ կարող է այն հանդիսանալ պատճառ կերակրափողի այրոցի։ Գիտեք ինչ, ցանկացած թթու գրգռող կծու մտավ այդ բանը թվում է թե փոխհակառակ գործողությունը պետք է լինի եթե ունենք վնասված լորձաթաղանդ ոչ միայն կերակրափողի այլև ստամոքսաղիքային համակարգի ցանկացած հարկում այո այն կարող է գրգռող որոշակի դիսկոմֆորտ առաջացնող այդ էպիզոդը կլինի բայց սա չի նշանակում որ նա բերելու ինչ որ վատ խնդրի վատ հետևանք օրինակ փոքր ժամանակ մեզ մեծերը խորհուրդ էին տալիս որ կիտրոնը համտեսելուց այն համտեսենք կեղևով որովհետև հենց կեղևն է պարունակում շատ քանակությամբ վիտամիններ դա այդպես է միանշանակ կիտրոնի կեղևը եւ պտուղը ներսում բաղադրությունները այդ վիտամինների, միներալների, միկրոտարերի միանգամայն տարբեր են։ Այսքան հաղորդումներ իրար հետ քննարկելուց հետո մենք հասկացել ենք, որ յուրաքանչյուր մթերք նրա տարբեր եւ կեղևը եւ պտուղը այս կամ այն իրավիճակում են օգտագործում։ Կիտրոնի թեյը գիտեք, որ հրաշքներ է գործում հարբուխի ժամանակ։ Կիտրոնը լավացնում է հիշողությունը։ Պարզապես մենք պետք է կարողանանք հասկանալ տվյալ օբյեկտի կամ սուբյեկտի համար տվյալ իրավիճակին համահունչ են կիրառում թե ոչ։ Միևնույն է, ես գիտեմ, ավետիս որ պատասխանը լինելու է, դե բանը թե կլինի դա բանջարեղեն, թե միրգ, հենց այս տեսքով օգտագործել ամենաօգտակար տարբերակն է, բայց միևնույն է, թեյի մեջ։ Վերջինս այն կորցնում է օգտակար հատկությունները, երբ այսպես լավ շաքարավազով սեղմում ենք եւ այնուհետեւ վայելում ենք մեր թեյը։ Տեսեք, ցանկացած վիտամին, ցանկացած մթերք, եթե մենք արդեն դենատուրացիայի ենք ուղում, այսինքն երման ջրի մեջ լցնում ենք, նա որոշակի արդեն իր բաղադրության արժեքը կորցնում է, նույն ձևով երբ որ դնում ենք սառցարան։ Դրա համար մենք նախընտրում ենք թարմ վիճակում։ Կոնցենտրացիան, քանակը նրա օգտակարության կնվազի, բայց դրանից արդյունքը չի փոխվի, միանշանակ օգտակարությունը կմնա։ Ամենից ամփոփենք այսօրվա թողարկումը եւ կիտրոնի մասին խոսելուց հետո ինձ մոտ ակամայի ցանկություն առաջացավ, որ մեր բոլոր զինվորները, ովքեր հիմա սահմանին են, իսկ եղանակը գնալով ցրտում են, ուզում եմ որ իրենք վերադառնան իրենց տուն, որտեղ իրենց կան այկ, իրենց ծնողները, մայրիկները, քույրերը, կիտրոնով կլինի թե մեղրով, տաք համեղ թեյ կպատրաստեն, հող կտանեն իրենց մասին եւ մենք մեկ ընդմիշտ կփակենք այս էջը եւ երբեւե այլևս մեր երկիրը չի կանգնի նման խնդրի առջեւ եւ այլևս չի համարվի պատերազմական երկիր։ Միգուցե սա շատ այսպես երանելի է թվում իմ խոսքերը, բայց ես հավատում եմ։ Սատարելով քո բոլոր խոսքերը, ես հույս ու հավատ ունեմ մեծ, որ այս պահին մեզ դիտող այդ նույն զինվորների ապագա կանայք շատ ուրախadir կլսեն թե ինչ օգտակար հատկություններ ունի կիտրոնը եւ ընդհանրապես կհետևեն բոլոր այն խորհուրդներին, որոնք մեր եթերից մենք հնչեցնում ենք եւ հույսով բոլորս կսպասենք այն օրվան, երբ որ նրանք իրենց ընտանեկան արդեն սեղանի շուրջ իրենց ապագա ամուսիններին կմատուցեն այդ կիտրոնով կամ մեղրով թեյը։ Իսկ մենք գիտենք եւ հավատում ենք, որ հաղթելու ենք եւ հաղթում ենք հենց հիմա, հենց այս պահին, առայժմ։ Համոր եղեք։